Հայլակո Ռուսյանը Facebook-յան իր ժում գրել է։ Խելագարվել կարելի եթե ինչպես Պերաշկի ուտո խուժանը ժողովրդի կողմից ստեղծված հզոր ու զարգացած երկիրը 30 տարում վերածեց ավերակների։ Սակայն 30 տարի հետո, երբ ներքևները այլևս չեն ուզում ապրել ստերկածաց ու հալածված, իսկ վերևները ainքան այնը հփածել ու կեղեկել, որ այլևս չեն կարող կառավարել ու ծտել, հատկապես Արցախի հարցում։ Ժողովրդից ասումը հասավ իր գագատնակետին։ Նա մեկ բրոնզ դարձավ, անվզեց եւ իրեն հարստարարողներին ուղարկեց պատմության աղբանոց։ Գարձես ամեն ինչ վերջացած էր։ Ժողովուրդը ցնցutian մեջ էր, որ կարողացավ դառնալ իշխանության տերը, սակայն ցավոք, ոչ օրս նա պայքարի մեջ է։ Շուրջ 4 տարի լինելով իշխանություն, նա շարունակում է պայքարը նույն երիդեմ պայքարում է պաշտպանել իր իսկ ձեր بەرած իշխանությունը լավ մինչև երբ հանդուրժել դրանց որոնք օր որ օրի հաբրգում ու հաթաթայն տալիս ժողովրդին ինչ կան կարելի է շահարկել արցախի հարցը երբ այդ իրավունքը դուք ճունեք որովհետև դուք փախել եք արցախից եւ ձեր ցույթ հայրենասիրությամբ արցախի դրոշը շահարկում սեյրը դูลինելով շուշիի պատերազմի ժամանակ ինչու փախար քո ծննդավայրից Երբ կարող է իր Ղարաբաղի դրոշը ցերկիթ քես պայթեցնել մի քանի ազերիներով, որով դու կդասվեիր մեր ազգի հերոսների հիշարքը։ Ավելին, նրանով կարծում եմ ժողովուրդը կներեր Թարանով ձեր βέρված ունեցվածքներդ ու դղյակիտ համար։ Հարգելի մեր ժողովրդի իշխանություն։ Ինչպես 30 տարի, այնպես էլ այս 4 տալում խեղճ ու կրակ ժողովուրդը երբեք իր արծակուրտից չի օկտվել։ Խնդրում եմ բարի եղեք գոնե դուք ապաշտպանեք նրա շահերը։ Աստոց սիրուն, կտրեք ագրեսիվ ոհմակի ворնոսը եւ մեկ ամիս արցակուր տվեք թող ժողովուրդը մարդավարի Հայաստանը։ Մեղք է։ Խնդրում եմ երբեք չկասկածեք ժողովրդին։ Նա միշտ ձեզ այդ ազնիվը եղել եւ ձեզ երբեք մենակ չի թողնի։ Հարգանքներս առողջ եղեք։ Ոչ մի կոլեկտիվ իրենցեր ընդունում աշխատանքի աղվան Հովսեփյանի դատահայտումը Սասուն Ղաչատրյանի մասը Երևանի Ընթանուր Երավոսյան դատարանում դատավոր նացական Մարտիրոսյանի նախագահությամբ այսօր քննարկվում է Հայաստանի Հանրապետության Նախաքին գլխավոր դատախազ ՔԿ Նախկին նախագահ աղվան Հովսեփյանի խափանման միջոցի հարցը Մեղադրող դատախազները պահանջում են անփոփոխ թողնել Հովսեփյանի նկատմամբ ընտրված քապան ման միջոց կալանավորումը դատական նիստի ընթացքում աղվանով Սեփյանը անդրադարձավ հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանին նա մասնավորապես ասաց որ Սասուն Խաչատրյանին երբ ազատել են դատախազությունից նա դիմել է աղվանով Սեփյանին որเปզի ընդունվի քնչական կոմիտեյում աշխատանքի ես չընդունեցի նրան աշխատանքի դատախազ եղած ժամանակ միջնորդագրերեր ուղարկում քնիչներին կարգապահական պատասխանատվության ենթարկելու համար դրանց 90%-ը մերժվել է որպես անհիմն եւ անօրինական ու այդ ընթացքում աշխատակիցները ասում էին Պարոն Հովսեփյան չընդունեք իրեն աշխատանքի ոչ մի կոլեկտիվ իրեն չերընդունում աշխատանքի հիմա հարգարջան նախագնության մարմնի ղեկավար ինչու էս հանրությունից taxնում որ հովսեփյանը քեզ աշխատանքի չի ընդունել դրա համար էլ դու լարված հարաբերություններ ունես ովսեփյանի հետ ասաց աղվանոսեփյանը նշելով որ սասուն խաչատրյանը պարտավոր էր ինքնաբ자치 ներկայացնել Աสนոխ շափաթ Հայաստան այժմանել Կանզասի ազգային ղարձի պատվիրակությունը ղարձի հրամանատար գեներալ-մայոր Դեվիդ Վեշերի հրամանատարությամբ այդ իրադարձությունը ցուցակնո մնաց աննկատ թե՛ ներքաղաքական թողبوհի թե նաև արտաքին քաղաքական բավականին բուր զարգացումների համատեքստում որոնց ཐվում էր նաև արտգործնախարար Արարատ Միրզոյանի այցը ԱՄՆ-ի եւ հանդիպումը պետք կարտ ուղար բլինքին և այլ աշտոնյաների հետ հայ-ամերիկյան ռազմավարական երկխոսության հարթակի շորժանակում միև նույն ժամանակ հենց հայ-ամերիկյան ռազմավարական երկխոսության դրամաբանության համատեքստում կանզասի ազգային ղվարդիայի հրամանատերերի գլխավորած պատվիրակության աիցը արդգորսնախարարի ամերիկանացին զուգահեռ է ԱԱ-ա կ նշանակություն ունեցող զարգացումներից մեկն է որเปս հայ-ամերիկյան փոխհարաբերության գործնական տիրույթի օրինակ։ Պետք է նկատել նաև որ Կանզասի ազգային ղարձայի հետ գործակցություն ունի գրեթե 2 տասնամյակի պատմություն։ Պաշտպանական ոլորտում Հայաստանի զինված ուժերի եւ Կանզասի ազգային ղարձայի գործակցությունը սկսվել է դեռևս 2003 թվականին։ Այդ իմաստով ներկայումս քննիրու գործակցությունը խորացնելն ու դրա արտոնավետությունը նշանակաբար բարձրացնելն է։ Ինչը կարևորագույն նշանակություն ունի հատկապես այժմ, երբ ցավագին ու դժան պատերազմից հետո Հայաստանի զինված ուժերն օպաշտպանական համակարգը ընդհանրապես կանգնած է արձականացման եւ, և ռեֆորմացիայի հրամայականի առաջ։ Իսկ այդ համատեքստում համաշխարհային փորձը դառնում է կարևորագույն ռեսուրս, որի շնորհքում Թերևս անկասկած մեծ հնարավորություն է Կանզասի Գվարդիայի հետ ունեցած մոտ 2 տասնյակի գործընկերությունը։ Գվարդիայի հրամանատարի գլխավորած պատվիրակությունը Հայաստանում հանդիպումներ ունեցել է ոչ միայն պաշտոնական ոլորտում, այլ նաև արտակարգ իրավիճակների պետ համագարկի պաշտոնյաների հետ։ Գվարդիայի պատվիրակությունը, գեներալ-մայորի գլխավորությամբ, ելել է նաև Հայաստանի պաշտոնական նախարության նախարանական աշգային հետազոտական համասարանում, որը ի դեպ}^* լե ՆԱԵՎ ԱՄՆ աջակցությամբ։ Սա հատուկ նշանակության եւ դիտարկման հարց է, այն իմաստով, որ Հայաստանի պաշտպանական համակարգի արդյականացման եւ ռեֆորմացիայի հարցը ամենևին չի ընդդառնում լոգ սպառազինական եւ զինուժի կառուցվածքային շրջանակ։ Կանզասի ազգային ղվարդիայի հետ գործողության ավելիքան երկու տասնամյակի մեխանիզմի արդյունավետության բարձրացումը կարող է լինել Հայաստանի զինված ուժերի պաշտպանական համակարգի արդյականացման ընդհոկ բազային նշանակության աշխատանքի համար կարևորագույն միջոց Հայթուրքական կարկավարման հատուկ բանակցությունների 7-րդ հանդիպումից առաջ Թուրքիայի ԱԳ նախարար Չավուշօղլուն հայտարարել է որ 撒մանը հայթուրքական ըստ խմբակցության նորից շշտելու պայմանավորվածություն կա Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-ն հակադրծեց որ Հայաստանի եւ Թուրքիայի միջև 撒մանի վերասամանացման վերաբերյալ որևէ քննարկում կամ պայմանավորվածություն չկա նման հար ծորակարքում չկա Ի հերթին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանը ասել է որ նման ակնարկ եղերը այսպե վայհաստանի հատուկ ներկայացուցիչների բանակցություններում սակայն հայկական կողմը կտրականապես մերժել է այն։ Այս տեղանելիք չկա, ապրանքները ճշգրտվել են ԽՍՀՄ-ի ժամանակ եւ նոր քարտեզը նպատակահարմար չէ։ Ինչու է Թուրքիան բարձրացնում այս հարցը կարելի է կը ռահել։ Պետակրկիր է Աղաջանյանը կամ քպական իշխանությունը կը ռահել է թե ինչու է Անկարան բարձրացրել այս հարցը։ Թե ԽՍՀՄ ժամանակները վկայացելով ցանկանում են այդ պիսով հակակշռել Բաքվի հետ քորթային քարտեզներով համանազատումը։ Ա նաև Թուրքիան ինչպես պահանջում է Բաքոն։ Կբայական իշխանության հարցադրումների անհամաժեքությունը, մանիպուլյատիվ հայտարարությունները կարող են լինել թե ան ողսոնակությամբ թե Մոսկվա-Անկարա ծրագրերը սպասարկելու դեր ծevoրում այդ տղից է գալիս հարցերն առանձնացնելու միտումը երբ կողմականները հայտարարում են թե Արցախի խնդիրը կապ չունի սામանազատման հետ այդ երկուսը կապ չունեն հայ-թուրքական հարաբերությունների կարկավորման հետ եւ այսպես շարունակ սામանազատման եւ ադրբեջանի ճանաչման հարցը չէր կարող առաջանալ առանց Արցախում հայաստանի դեմ պատերազմի եւ երակոմ հայտարարության որով վերածվել է Արցախի կարկավիչակը հայաստան-ադրբեջան հարաբերությունների կարկավորումը պետք է տեղի ունենա բաքվ առաջա դրած պայմաններով հայտարարում է մոսկվան, որի հետ համաձայն նաեւ պաշտոնական Երևանը, իր հերթին հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելու են բաքվի շահերի համալիրումով հայտարարել է Անկարան։ Աർտեմես գզուտ պաշտոնական հայտարարությունների վրա հիմնված է հագիրչ թվարկումից, որ զորց ունենք Մոսկվա-Անկարա համաձայնությունների մի ամբողջական փաթեթի հետ։ Հայաստանի դեմ պատերազմի եւ Այդ պատերազմիապ փուլերով հայկական քաղաքթարնական իշխող ու ճշխող ուժերը քաղաքական դասի, մեդիայի եւ քաղաքագիտական հանրության գերակշիռ մասը խնամքով խոսափում են այս պլանի պատճառներից եւ ընդհանրապես պատճառը հետևանկային կապի կնարկումներից մնալով կենցաղային մտածումների շրջանակում դիտмам չէ թե չի գիտակցելով է ականչը Հայաստանի դեմ 2020-ի աշավի պայճառը 1921 թվականի ռուս-թուրքական Մոսկվա-Կարսի պայմանագրերի իրավական առավելագույն ժամկետի սպառումն էր։ Առանց միջազգային լեգիտիմակտերի Մոսկվա-Անկարա ներկայիս ցերագրով պետք է օրնականացվի սահմանների նոյեմբերի 9-ի ստատուս-քվոն եւ խախտի Մոսկվայի-Կարսի պայմանագիրը՝ ի վնաս Հայաստանի։ Նախիջևանը, որը հայկական ինքնավարություն է Բաքվի պրոյեկտորատի ներքո, փոխանցում է Բաքվի եւ Ակատար եւ բացառիկ իրավասությունը։ Արցախի հարցը փակ բակ վհի համանազատմանը բնականաբար պետք է հետևի անկարայի նմանատիպ պահանջը օրնականացնելու 1921-ին Ռուսաստանի հետ Հայաստանի մասնատման արձունքները։ Այս ամենա 100-ամյա ավարը միուսյան ռոստորական նպատակն է հայկական պետականության ոչնչացում։ Ինչ ենրան պատրաստ եւ ընթորնակ հակադրել հայկական վերնախավերը։